Միայն արևելքի բնությունն իր շռայլությամբ ու հմայքով կարող էր մարդուն պարգևել այնպիսի ունակություններ, որոնցով հնարավոր էր ականավոր դարձնել առնվազն 6 երջանիկ մարդու։ Մեկին իբրև կախարդիչ երգչի, մյուսին իբրև զմայլելի նվագածու, երրորդին իբրև անմոռանալի բանաստեղծ կոմպոզիտոր, իսկ մնացած երեքին իբրև այնպիսի բանաստեղծներ, որոնցից յուրաքանչյուրը պիտի հպարտություն պատճառեր այն ազգին, որի լեզվով բանաստեղծելիս լիներ։ Արևելքի շքեղ բնությունը շնորհների այսպիսի մի բազմազանություն լցրել էր մեկ հոգու մեջ, շռայլել մեկ սրտի, կապել մեկ անվան, որ պատմության տարիներին հնչում էր Արութին, իսկ հետագայում և ընդմիշտ Սայաթ Նովա։ Տիֆլիսը Կովկասի լեռների անցքի առջև տարածված մեծ հանգույց է եղել հին ժամանակներից։ Նրա մեջ եկել, խառնվել, միացել են արևելքի զանազան ժողովուրդներ, իրենց բարբարներով, կրոններով, փիլիսոփայություններով ու ազգային ստեղծագործություններով, ստեղծել մի ինքնատիպ քաղաք, որով հիանում էր ողջ փոքր Ասիան ու մերձավոր արևելքը։ Եվ հեռավոր ժողովուրդները ամեն անգամ, երբ պատերազմով վեր էին կենում դեպի Կովկաս, Թիֆլիսն էին երազում և Թիֆլիսի գյոզալները։ Ավելի քան 100 ամյակ տարապելով թուրք փաշաների, պարսից խաների լծի տակ, 18-րդ դարի 40-ական թվականներին Վրաստանը փոքրինչ շունչ քաշեց։ Վարած եռատված թագավորության 2 հիմնական մասերը միացան։ Թեյմուրազ երկրորդը թագավորեց Քարթլիում, իսկ որդին Հերակլ երկրորդը Կախեթում։ Մայրաքաղաք Թիֆլիսի բազմազգ բնակչությունը սկսեց ապրել սեր ու գինի վայելելով, խնջույքներ ու խրախճանքներ կազմակերպելով, այս ամենին մասնակից ունենալով երգիչների, նվագածուների ու կատակաբանների։ Հենց այս միջավայրն էլ պիտի ծներ ու սներ արևելքի մեծ մարդասերին ու սիրահարին, բանաստեղծին ու աշուղին, Սայաթ Նովային։ Սայաթ Նովան ինքը նշել է իր ծնողների անունները և իր մի բանաստեղծության հիշատակարանում, և իր ընդօրինակած ծելագրերից մեկի հիշատակարանում, և իր թուրքերեն խաղերում։ Նրա հայրը եղել է Պանդուխտ Կարապետը, եղել է Մահտեսի, ժամանակի լեզվով Մղդսի, Մահտեսիները այն մարդիկ էին, որոնք գնում էին ուխտագնացության դեպի Երուսաղեմ և վերադառնալով կոչվում էին Մահտեսի, մականունն էին կրում։ Հալեպից եկած Պանդուխտ Կարապետի և արմատներով սանահինցի Սարայի Թիֆլիսում ապաստանած հարկի տակ, կիսաճորտ մի ընտանիքում լույս աշխարհ եկավ ապագա աշուխ բանաստեղծը, Սայաթ Նովան, որին ծնողները կոչեցին Հարություն։ Պանդուխտ Կարապետը պարտադրված լինելով Արքունի կալվածքում և ապրելով Թիֆլիսում, որպես ճորտ արհեստավոր, աշխատում էր վրաց Արքունիքի համար։ Ճորտ գլեխիի կարգավիճակը պիտի ժառանգեր նաև Սայաթ Նովան, ծառայելով վրաց Արքունիքում։ Սայաթ Նովան մեծանում է մի ընտանիքում, որտեղ լորեցի մայրը պատմում է նրան լորվա գեղեցիկ ավանդությունները, օրորոցայինները, հեքիաթները, իսկ Պանդուխտ Կարապետը սովորեցնում է նրան թուրքերեն, սովորեցնում է արաբերեն, այսինքն իր առաջին դպրոցը լինում է իր ընտանիքը։ Սանահինի դպրատանը նա ստանում է իր նախնական կրթությունը։ Այդ մասին է խոսում այն փաստը, որ հետագայում Սայաթ Նովայի հայերեն խաղերում Թիֆլիսի բարբարին գրեթե հավասար չափով պիտի արտացոլվեր լորվա բարբարը, իսկ թուրքերեն խաղերն ամբողջությամբ գրվելու էին լորի բորչալուի Օսման թուրքերենի Այրումլու կոչված բարբարով։ Իր մայրենի լեզվի այբուբենը նա սովորում է քահանա վարժապետի դպրոցում, դառնում գրաճանաչ և ստանում քրիստոնեական կրոնի վերաբերյալ ընդհանուր գիտելիքներ։ Նա տիրապետել է 4 լեզուների, մայրենի լեզվին բնականաբար, վրացերենին բնականաբար, որը նրա առօրյա լեզուն էր,
թուրքերենին, որ այդ ժամանակ հաշուղական ազգամիջյան լեզուն էր, և պարսկերենին, որը շատ տարածված էր այդ ժամանակ Թիֆլիսում և առհասարակ այս տարածաշրջանում։ Այնպես որ բանասիրության մեջ երբեմն հայտնված այն կարծիքը, թե սա այդտեղ կիսագրագետ էր, անգրագետ էր և այլն, բացարձակապես չի համապատասխանում իրականությանը։ Իր ժամանակի ամենազարգացած մարդկանցից մեկն է եղել, և հետագայում ինքը նույնպես խորացել է և Աստվածաշնչի մեջ, և հարանց վարքերի մեջ, և հայսմավուրքի մեջ, և դրանով ինքը ժառանգորդ է դարձել միջնադարյան այն հարուստ մատենագրության, որ ստեղծվել է 5-րդ դարից մինչև իր ժամանակները։ Իսկ Սայատնովան ինքը պաստորեն ներկայացնում է հայ միջնադարյան գրականության վերջին օղակը։ Սայատնովայի կենսագրությանը վերաբերող զանազան հարցերի շարքում երկար ուսումնասիրությունների նյութ է դարձել բանաստեղծի ծննդյան տարեթիվը։ Առաջին Սայատնովագետը Գևորգ Ախվերդյանը, հիմքում ունենալով Աշուգի մի շարք խաղեր, մոտավոր հաշիվներով ենթադրել է, որ նա ծնած պիտի ըլլա 1712-ին, սակայն տարիներ անց վրաց գիտնական Կեկելիձեն էր, որ անդրադարձավ այս խնդրին, պնդում էր, որ Սայատնովան ծնվել է 1722-ին, հիմք ընդունելով Սայատնովայի մի շարք ծածկագրեր իր բանաստեղծական տողերում։ Շատ ուսումնասիրողների շարքում հետագայում այս միտքը պիտի հաստատեր բանաստեղծ և գրականագետ Պարուր Սևակն իր կուռ դրամաբանական վերլուծություններով։ Սայատնովայի ծննդյան թվականի հետ կապված փաստարկները, շուրջ 20-30 արդեն փաստարկներ, իրենց և ամբողջության մեջ են ապացուցում 1722-ի ճշգրիտ լինելը, և մի քանի փաստեր կան, որոնք արդեն իսկ բավական են այդ թվականը համարելու վերջնական։ Ասենք նրա դավթարում հայերեն առաջին խաղի շուրջ բոլորը դրված են ՈՒՄ և ՋՆ տարերը, ՈՒՄ-ով կազմվում է վրաց քրոնիկոնի 1752 թվականը, ինչպես որ առհասարակ այդ սկզբունքով Սայատնովան թվագրել է իր խաղերը, իսկ ՋՆ տարերով նա թվագրել է իր տարիքը այդ ժամանակ, որը կազմում է 30, ահա 1752 թվականից հանելով 30, ստացվում է 1722 թվականը։ Սայատնովայի պատանեկության տարիներին ջուլհակությունը բավական տարածված էր Թիֆլիսում։ Նա նույնպես տիրապետում էր այդ արհեստին ու չնայած կարճ ժամանակում արդեն վարպետ արհեստավոր էր, բայց նրա հոգու պահանջն այլ էր։ Նա իծն է արվեստի աշխարհի մարդ էր։ Սայատնովան եղել է ջուլհակ, զբաղվել է ջուլհակությամբ, և ինչպես արհեստավորական խավերի շատ մարդիկ, ահա, նա միաժամանակ կապված է եղել երկերաժշտությանը, և արհեստագործելով, նաև սկսել է ստեղծագործել, ունեցել է շատ լավ ձայն, տաղանդավոր, երբեմն նաև կարելի ասել վիրտուոզ կատարողի համբավ է ձեռք բերել։ Աշուղական բազմաբարդ արվեստի գաղտնիքներին, սակայն նա պիտի ծանոթանար վարպետ ուսուցչի, փիր ուստադի մոտ սովորելով։ Ով իմ ուսուցիչ, քեզնից եմ հմտություն ստացել, տաղերից մեկում խոստովանում է Աշուղը, և հետագա տաղերից շատերում էլ նա սիրով և երախտագիտությամբ է հիշատակում իր իմաստուն ուսուցչին, որը նրա առաջ բացել էր քերթության և իմաստության ճանապարհը։ Ըստ որոշ Սայատնովագետների ուսումնասիրության, նրա փիր ուստադը Աշուղ դոստին է եղել, որն ապրում էր Թիֆլիսում, ստեղծագործում թուրքերեն։ Արութին աշակերտը իր շատ խաղեր իր ուսուցչի երկերի եղանակով ու հանգով էր ստեղծում, դրանց ծանուցումներով նշելով դոստիի անունը։ XVII-XVIII դարերում Թուրքիայի և Պարսկաստանի հարևանությամբ ապրող լեզգիների և Կովկասյան մյուս ավարաղրու ցեղերի ասպատակություններին ենթարկվող Վրաստանում գերեվարությունը սովորական երևույթ էր դարձել։
Այդ աղետից զերծ չէին նաև Թիֆլիսի բնակիչները։ Գերիտարված մարդիկ, որպես ստրուկներ, վաճառքի էին հանգում օտար երկրներում, գլխավորապես մուսուլմանական շուկաներում։ Եվ ահա նա 15-16 տարեկան հազիվ պատանի նրան առևանգում են և վաճառքի են հանում արևելքի երկրներից մեկում, հավանաբար Թուրքիայում, որտեղից ահա սկսվում է մեր Արուտինի Սահակնովայի ոդիսականը, որը և մեծ դժբախտություն էր նրա համար և մեծ բարեբախտություն։ Նա լինում է Թուրքիո քաղաքներում, Իրանում, Պարսկաստանում, նա լինում է նաև Հնդկաստանում։ Ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ Սահակնովան ընդգրկվել է Նադիր Շահի բանակի նվագախմբի մեջ։ Հետաքրիր է, որ այդ նվագախմբում եղել են 22 նվագողներ, և իր վրացերեն բանաստեղծություններից մեկում նա ասում է, ինձնից բացի 22-ն են ասում ճշմարիտը։ Սա արդեն ինձ համար գոնե վերջնական փաստ է, որ նա իսկապես եղել է շահական արքունիքի երաշտանոցում, ապա նաև շահական բանակում։ Նադիր Շահը 1738-39 թվականներին կատարել է մի մեծ արշավանք դեպի Հնդկաստան, գրավել է քաղաքամայր Դելին և հսկայական ավարով, որտեղից թալանել է նաև նշանավոր սիրամարգյա գահը ադամանդներով զարդարված և բազմաթիվ ադամանդակուր զարդեր, որոնք հիշատակված են Սահակնովայի խաղերում, և Սահակնովան հա այդ ժամանակ գտնվել է Հնդկաստանում, որտեղ գտնվել է նաև վրացական բանակի մի ստորաբաժանում, վրաց արքայազն, այն ժամանակ դեռևս արքայազն, Հերակլի գլխավորությամբ։ Եվ ահա 1744 թվականին, երբ Թեյմուրազը և իր որդին Հերակլը թագադրվեցին, հայրը իբրև Քարթլիի, իսկ որդին Կախեթի թագավոր, Սայատնովային Հերակլը ճանաչեց իր թագավորական մեջլիսի երգիչ։ Այս մասին վկայություններ է թողել Սայատնովան։ Ես լավ սազ է յածում և միաժամանակ պարսկական ձայնի վերածեցի վրացական խաղերը։ Այդ դեռևս ընդունված չէր։ Եվ երբ Հերակլ թագավորը մեջլիս սարքեց և մեզ նվագողներիս տարան նրա մոտ, այն ժամանակ ես պարսկական նվագով վրացերեն երգեցի։ Արքան շատ հավանեց և խալաթ պարգևեց ինձ։ Հետո ուրիշ շատերն էլ երգեցին ու ընդօրինակեցին ինձ։ Այստեղ էլ ահա Սայատնովան 1742 թվականից Սայատնովա գրական անունով սկսում է ստեղծագործել, իմիջալոց վեճեր են եղել նաև Սայատնովա անվան հետ կապված երգի արքա, չգիտեմ, երգի, նվագի, որսորդ և այլն բացատրություններ, բայց այս հարցը շատ ավելի հեշտ լուծելի հարց է, Սայատնովա նշանակում է Սայաթի թոր, այսինքն Սայաթի սերնդից, որ հետագայում փոխարկվեց Սայաթյան, Սայաթյան ազգանուններով, այնպես որ իր պապը եղել է Սայաթ, կամ որսորդ, կամ Սայատանունով, և ինչպես ունենք Սկանդարնովա, Քեշիշնովա, այնպես էլ ունենք նաև Սայատնովան։ Արևելքում դեռ հին ժամանակներից սկսած բոլորի սերն ու հարգանքն էին վայելում ժողովրդական երգիչները։ Նրանք իրենց սրտաբուխ ու ջերմ, հաճախ սուր ու խայթիչ, ինչպես նաև արդար ու իմաստուն խոսքն էին տարածում սեփական երգով ու նվագով, մրցում միմյանց հետ ժողովրդական հանդեսների ժամանակ հրապարակում։ Նրանց կոչում էին աշուղներ, այսինքն սիրահարներ։ Նրանց երգի հիմնական մոտիվը սերն էր, և այն, ինչ որևէ մեկի չէր կարելի, մի չգրված օրենքով արտոնված էր նրանց։ Աշուղների այս արտոնության մասին շատ դիպուկ պիտի բանաձևեր Սայատնովան։ Աշուղի լիզուն բլբուլ է, օրն անկունի, նալատ չկա, շահի մոտ խոսք նանց կուկենա, սպանելու ջալատ չկա։ Արութի, ուրցիս, այսօրվանից դու ոչ թե սովորական աշուղիս,
Alexayatnova! Yelki Yarka! Hayatnova! Hayatnova! Bak! Hayatnova! Kılki Dova! 1742 թվականին Սայատնովան սիրահարվում է Աննա Վատնաշվիլիով, այդ ժամանակ դեռևս իշխող Թեյմուրազ թագավորի դուստրներ եւ Հերակլի քույրը։ Եվ այդ մասին էլ իր թե վրացերեն եւ թե հայերեն խաղերում ասում է, որ 20 տարեկանում ես սկսեցի գոհար վաճառել, գոհարը վաճառել, որը ժամանակի խորհրդաբանությամբ նշանակում էր սիրահարվեցին։ Նույնը ասում է մեկ այլտեղ, 20 տարուց ես աշխի ընկա։ Իսկ Աննայի անունը նա ծածկագրել է կամ ուղղակի ձևով արտահայտել է իր մի շարք բանաստեղծություններում։ Սայատնովայի «Դավթարում» բանաստեղծությունների ժողովածույում առաջին գործը թվագրված է Քրոնիկոնի 430, որ 1742 թվականի համարժեքն է։ Սա ճիշտ այն ժամանակն է, երբ բուրըն սիրահարված էր։ Խաղի վերջին տան մեջ նա հստակ նշում է. «Հենց որ սիրո հասա, իսկույն բռնկվեցի, լյարդս խոցվեց, նետից եմ վեր կստացել»։ Սայատնովան ասաց, «Փիրից եմ ստացել, իմ բութա, դու ես ինձ բախտ վիճակվել»։ Սերը նախապես եղել է փոխադարձ, և ասեմ, որ այստեղ մի շատ հետաքրքիր մեկ այլ հանգամանք կա։ Ինչպես ընդունված էր արևելյան մի շարք երկրներում, այդ նաև Թիֆլիսում և Հայաստանում, սիրահար զույգը իրար մեջ խոստում երթում էր տալիս, որը իղրար իման էր կոչվում ժամանակի տերմինաբանությամբ, մինչև ավելի հասուն տարիքը իրար չմերձենալ, և այդ հասուն տարիքը 30 ամյա հասակներ, և 30 ամյա հասակից հետո նոր միանալ և ապրել համատեղ կյանքով, փոխադարձել։ Բայց բնականաբար այստեղ, քանի որ գործ ունենք գլեխիական, ճորտական ծակման թեկուս և հանճարեղ բանաստեղծի հետ, միևնույն է, այդ խավային, դասային սանդղակը գոյություն ուներ այդ ժամանակ, և նրանց իհարկե միացումը ուղղակի պատկերացումից անգամ վեր էր։ Պարուշ Սևակն իր ուսումնասիրության մեջ նշում է. Չափազանց միամիտ պիտի լինել կարծելու, թե Սայատնովայի պես մեկը, բնությունից օժտված բազում շնորներով ու հմայչությամբ, կարող էր կյանքում ճանաչած լինել միայն մեկ կնոջ. Բայց անկարելի է ժխտել այն իրողությունը, որ երբ Սայատնովան հանդիպում է իր մեծ, անանց, հետագայում ողբերգական սիրուն, այն դառնում է իր համար ճակատագրական։ Դրանից հետո նրա գրեթե բոլոր խաղերը կրում են շիկացած սիրո կնիքը, իր բառով ասած՝ դաղը։ Երբ երկուսն էլ 1752-ին բոլորեցին իրենց 30-ամյակը, ահա այդ ժամանակ, տեսնելով, որ այդ միությունը, այդ սերը ապագա չունի, դա հնարավոր չէ, որ ունենա շարունակություն, սկսվեց Սայատնովայի ողբերգությունը։ Եվ եթե չլիներ այդ ողբերգությունը, որ նույնքան պարտական ենք, ինչքան Աննային, ապա մենք չէինք ունենա այն երբաց, պարգված երկերը, Թումանյանի խոսքերը վարսված, որ Սայատնովան պարգևել է մեզ։ Բեմուրատ յար, խելքս գլխես մետանի, դարդիրս շատացավ քանի մեքանի, գիդիմ ուր յար, տուն ինձ լայիղ չի սանի, դուն մե թագավուրիս, ես մե խիղճ դավրիշ։ Որքան էլ անհուսալի էր իրականությունը, այնուհանդերձ նա ուներ դեռ որոշ ակնկալիք, դա փոխադարձ սիրո ակնկալիքն էր, որին ինքն իրեն արժանի էր համարում։
Եվ այդ ժամանակ է, ահա, որ նա անցնում է մայրենի լեզվին, գրելով իր առաջին բանաստեղծությունները, որի մասին ինքը հենց ուղագիորեն դավտարի հիշատակարանի ձևով ասում է, որ 30 տարեկան հասակում հիմի գուզիմ թե հայեվար ասիմ։ Եվ դավտարում գրել է թե հայատար և թե վրացատար, իսկ թուրքերեն բանաստեղծությունները, որոնք ինպես դավտարից են մեզ հայտնի, գրել է հիմնականում հայատար։ Հերակլ երկրորդի քրոջը 22-ամյա Աննային ամուսնացնում են իշխան Դեմետրե Օրբելյանիի հետ։ Սիրային այն տարապանքները, այն կանացիկ հովքը, նկարագրությունը, որ կատարել է Սայատնովան, չկա, աշխարհում չկա, համաշխարհային գրականության մեջ առաջին ամենամեծ խոշորագույն սերերգակն է։ Աննան սիրուց խենթացած, հաճախ պատրաստ էր ընդունելու մահը, ամեն ինչ մոռացած նա ձգտում էր նոր հանդիպումների։ Նա ոտնահարելով դասային տարբերություններն ու ամուսնական պարտականությունները, փորձում էր տրվել սիրո զգացմունքին, իր ստորադաս նոքարի մեջ գնահատելով մարդկային հոգին ու արժանիքը, վտանգի տակ դնելով իր բարձր անունն ու կանացի պատիվը։ Չէ որ նա առանց սիրելու էր ամուսնացել և հոգեպես բնավ էլ կապված չէր ամուսնու հետ։ Սայատնովայի հատկապես վրացել են խաղերում, որոնք գրված են վաղ շրջանում, մեր առջև բացվում է ոչ միայն Աննայի արտաքին գեղեցիկ կերպարը, այլ նաև բնավորությունը։ Նա ասում է, եղնիկի պես դու սար ու չոլեր ես սիրում, դու տանը չես գտնվում, ասա տեսնեմ, ուր ես եղել։ Ես ասում եմ, կարոտում եմ քեզ, ինչպես որ քո վերմակին, քո մետաքսե վերմակին եմ տարոտ։ Այս բոլոր ակնարկումները, դրանք միակը չեն, դա նշանակում է, որ նրանց մեջ շատ ինտիմ և գեղեցիկ կապ է եղել, որը իհարկե դարձել է այդ խարդամանքների, պալատական խարդամանքների նաև առարկան, և որը բնականաբար չէր կարող երկար տևել։ Արքայա քրոջ հանդեպ հանդուգն սերը հղի էր ողբերգական հետևանքներով։ Արքունական երգիչը թավադական միջավայրում ուներ բազում թշնամիներ, որոնք դասային ատելությամբ էին համակված նրա հանդեպ։ Բազմիցս խարազանվելով Սայատնովայի կողմից, նրանք էլ իրենց հերթին դավեր են հյութում երգչի դեմ, փորձելով վարկաբեկել նրան Հերակլի աչքին։ Եվ 1752 թվականի մարտ ամսին, արդեն իսկ այդպես հայտնի է մեզ, Սայատնովան առաջին անգամ վտարվում է Արքունիքից։ 2 տարի նա մնում է Արքունիքից վտարված, դուք պատկերացրեք այդ 2 տարվա նրա տարապանքները սիրած կնոջից հեռու, և այդ 2 տարիներից առաջին տարին նա ասում է 11 ամիս մունջիմ կացի տարեներված եմ, 1 տարի նա ոչինչ չի կարողացել գրել։ Կրկին Արքունիք վերադառնալու, որ նույնն է, թե սիրած կնոջը վերստին տեսնելու փափագով, երգիչը 1 տարի անց Հերակլ Արքայազնին է ուղում իր հայտնի խաղերից մեկը. «Դու այն գլխենի մաստունիս, խիլքդ հիմարին բաբ միանի, երազումն տեսածի հիտ միզի մե հեսաբ միանի»։ Մեծ բանաստեղծին վայել արժանապատվության զգացումով նա խնդրում էր իր տեր թագավորին արդարացնել իրեն, ցույց տալով իր անմեղությունը։ Երևի Սայատնովայի աղերսանքները և այլ հանգամանքներ թերևս դեր են կատարել, որպեսզի 1754 թվականի վերընդունվի վրացական Արքունիք և շարունակի իր գործունեությունը և շարունակի հանդիպել իր սիրած կնոջը։ 1754 թվականի ապրիլի 1-ով է թվագրված նրա նշանավոր «Աշխարհումս աղջիմ քաշի, քանի որ ջանիս ինձ ամա և ինձ սիրեց իր էշխն ընգար» պատասխան մեկը գրված Սայատնովայի, մեկը սիրուհու անունով։ Ահա դա այդ առաջին հանդիպման նրանց բուրըն սիրո արտահայտություններից են։
Սակայն փոխադարձ սիրով կապված զույգը դարձյալ գաղտնի պիտի պահեր սիրային կապը։ Կրկին չբացահայտվելու համար առավել սահմանափակ պիտի լիներ նրանց հանդիպումները։ Բանաստեղծի տաղանդի ծաղկման երկրորդ բուռն շրջանը սկսվում է 1758-ին, քանի որ նոր ուժով էր բորբոքվել նրա ողբերգական սերը, ծնունդ տալով արվեստի նոր գլուխ գործոցների։ Այս շրջանում են գրվել «Թամամ աշխարհ պտուտեկա», «Արի համով ղուլուղ արա», «Ինձ ու իմ սիրեկան յարին», «Ամեն սազի մեջ ընգոված» և այլ հայտնի հայերեն երգեր, որոնք երգչի ստեղծագործության թագն ու պսակն են կազմում։ Իր այս ստեղծագործություններով արդեն նա ներկայանում է որպես իր արվեստի գագաթնակետին հասած կատարյալ աշուղ բանաստեղծ, իր ավարտուն համակողմանի ստեղծագործական նկարագրով։ Վերադառնալուց հետո էլ իհարկե Սահետնովան շարունակում է, թե իր հանդուգն սերը արքայաքրոջան դեպ և թե իր հանդուգն ելույթները թավադական իշխանական խավերի դեմ, անգամ ժամանակի կաթողիկոսի Անտոն առաջինի դեմ սուր ելույթ է ունենում և նման բազմաթիվ ելույթներ, որոնք ի վերջո հասնում են նաև թագավորին։ Սոցիալական արատների, անարդարության և անհավասարության դեմ համարձակորեն բողոքող բանաստեղծը վտանգավոր էր դառնում թե արքունիքում և թե ժողովրդի մեջ։ Հերակլարքան դիմում է կտրուկ քայլի։ Երկչին ոչ միայն պալատից են մեկուսացնում, այլև աշխարհիկ կյանքից և հեռացնում Վրաստանից։ Այս վրաց թավադներու մեջ ջիվան կինքս մաշեցի, այս սիվասիրտ յարի ձեռին արին արտասունք թափեցի, անարգվածի նշան ճակտիս խալխի նամուս քաշեցի, Սայաթ նովեն իմ բանաստեղծ, ռահմի ջանանի սիրո։ Այդ ժամանակ նա, կործրած լինելով իհարկե իր բոլոր հույսերը սիրո հետ կապված, ամուսնացած է եղել Մարմար անունով մի լորեցի Այգեհատ գյուղից կնոջ հետ, և ունեցել նրանից 4 զավակ, 2 աղջիկ և 2 տղա։ Սահատնովայի կրոնավոր դառնալու վերաբերյալը բանասիրության մեջ որոշ կարծիքներ են հայտնվել, թե նա ինքնակամ է դիմել կրոնավորության, որը բացարձակապես իրականությանը չի համապատասխանում։ Չի համապատասխանում ինչու, որտեղ Սահատնովան ինքը իր վրացերեն բանաստեղծություններից մեկում ուղղակի ասում է, Բրինձեի գարի դառնալ ինչի սեր, մեկ ասած կրոնավոր դառնալ ինչի սեր, և ասում է, ես ապրում էի փառավոր կյանքով, և հիմա ասում է, հագել եմ այս սև ու սուկ զգեստները։ Այնպես որ իր վկայությունները, որ դրանք բոլորը գրված են կրոնավորության շրջանում, սա մի վկայություն, որ կրոնավոր դառնալուց հետո էլ նա շարունակել է ստեղծագործել, նվագել, մասնակցել ինչ-որ հավաքույտների, բայց այն ստեղծագործական բուռն կյանքը, որ նա ունեցել է վրացական արքունիքում 1740-ից մինչև 59 թվականները, այլևս չի կրկնվել, նա չի լռել, նույն Պարուսևակը ասում էր, նա չէր կարող վերջնականապես խցել իր բլբուլ լեզուն, բայց միևնույն է, նա չէր կարող նաև ստեղծել այն բանաստեղծությունները, այն որակի բանաստեղծություններ, որպեսին ստեղծել էր ահա արքունական տարիներին։ Միտքս ու փափագս միշտ աշխրքից ավի մասին է, խիղճի, նաչարի, տնանքի, բարու ու լավի մասին է, Սայաթ նովի խոսքը իրավ ու անիրավի մասին է, աղքդին զրգող, անխիղճ, հարուստի ձեռնեմ են դատքոնին,
Սայատնովան վտարվելով Վրաստանից, նրան հաստատում են Պարսկաստանի Էնզելի Գիլանահանգի Էնզելի նավահանգստում, Էնզելիում այդ ժամանակ կար Սուրբ Աստվածածին հայկական եկեղեցի, և մեր արդեն քահանա դարձած Սայատնովան, որը կոչվել է Տեր Ստեփանոս, և այստեղ նա սկսում է մի մեծ գործ, նա սկսում է արտագրել Գրիգոր Նարեկացու ողբերգության մատյանը, ձեռքի տակ ունենալով մի քանի տպագիր և ձեռագիր օրինակներ, և դրանով այդ արտագրությունը կատարելով նա փաստորեն կարողացել է իր ամբողջ հոգու խրովքը արտահայտել Նարեկի միջոցով։ Ընդհանուր առմամբ մեզ է հասել Սայատնովայի ավելի քան 230 խաղ, որոնք ամփոփված են իր սեփական ձեռքով գրած, որդու Օհանի կազմած ու արտագրած և վրաց թագավորի գրագիր Պենդելենց Հովանեի վավերագրած դավթարներում, բանահյուսական զանազան ժողովածուներում կամ մնացել են ժողովրդի հիշողության մեջ և աստիճանաբար գրի առնվել ու հրատարակվել։ Ըստ տաղաչափական առանձնահատկությունների, Սայատնովայի խաղերի մեջ հանդիպում են աշուղական բազմապիսի ու բարդ չափերով հորինված գործեր, թե ջնիսներ կամ բառախաղեր, ղազալիներ կամ գազելներ, բեյթ ու դուբեյթներ, բայաթիներ, այբենականներ, ուչլամաներ կամ երիցս կրկնություններ, որոնք ցույց են տալիս, որ նա աշուղական արվեստի գերազանց գիտակ է եղել։ Անցնում է ընդամենը 1-2 տարի և 1765 թվականին վախճանվում է նրա կինը, Մարմարը, և եկեղեցական օրենսդրությամբ քահանա Տեր Ստեփանոսը դառնում է վանական հուսակրոն աբեղա, հետագայում թերևս ունեցել է նաև վարդապետի կոչում, և տեղափոխվում է Թիֆլիսի Սուրբ Գևորգ տաճարը, որը այն ժամանակ Հաղպատաբանքի միաբանության առաջնորդարանն էր։ Այդ ժամանակ Հաղպատաբանքը գտնվում էր լեզգիների կործանարար ասպատակությունների տակ, բայց երբ որ ասպատակությունները վերջանում են, նա տեղափոխվում է նաև Հաղպատ, և Հաղպատում շարունակում է թե իր կրոնական գործունեությունը, և թե իր գրական գործունեությունը։ Սակայն Հաղպատավանքը միշտ երերուն վիճակի մեջ լինելով, նա մերթ տեղափոխվում է Թիֆլիս, Բերդի Սուրբ Գևորգ եկեղեցին, կամ նորից Հաղպատի մայրավանք, Սուրբ Նշան վանքը, և այդպես տարիներ շարունակ մեծ բանաստեղծը, որ ապրել էր սիրով, ապրել էր մեծ կծմունքներով, ահա իր կյանքը անց է կացնում կրոնավորական սքեմի տակ, մութ խցերի մեջ, և ապրում է իր անցյալի տխուր կամ ուրախ ավել ճիշտ հուշերով։ Ազար 795-ի սեպտեմբերին աղա Մահմեդ խանը 50,000-անոց բանակով ներխուժում է Անդրկովկաս։ Օգոստոսին հնազանդեցնելով Երևանի խանին, նա արշավում է Վրաստանի մայրաքաղաք։ Ծերունի Հերակլարքան մենակ է մնացել ահեղ թշնամի դեմ և չի կարողանում երկար դիմակներ։ 1795-ի սեպտեմբերի 12-ին Պարսից սրերի տակ իր մահկանացուն է կնքում դարի մեծագույն բանաստեղծներից մեկը, Սայատնովան, և հոգու հանգիստը գտնում Թիֆլիսի Սուրբ Գևորգ եկեղեցու բակում։ Դերևս 19-րդ դարում ռուս գեներալ Պոտտոն
նկարել է, լուսանկարել է, ահա այնտեղը, որտեղ որ թաղված է Սայաթ Նովան, որի վրա հետագայում Մեծն Թումանյանը եւ Գևորգ Պաշինջարյանը կառուցել են տալիս Պաշինջարյանի ծրագրով մի փոքրիկ մահարցան, որը հիմա էլ կա եւ որը դարձել է սրբազան ուխտատեղի ողջ հայության եւ ոչ միայն հայության, այլեւ բանասերցունը երկսիրող բոլոր մարդկանց համար եւ որտեղ նույն Թումանյանի առաջարկով ամեն մայիս ամսվա վերջին կիրակի օրը կատարվում էր Վարդատոն կամ Սայաթ Նովայի տոն շքեղ հանդեսը, որտեղ ահա ոգեկոչվում է մեր մեծ բանաստեղծը, բանաստեղծ, որ իր մեծ ավանդը ունի հայ բանաստեղծության պատմության մեջ եւ իր մեծ ավանդը ունի նաեւ վրացական պոեզիայի պատմության մեջ, իսկ նրա թուրքերեն բանաստեղծությունները գրված լինելով քրիստոնյայի եւ հայ ազգային ոգով եւ թեմաներով, թուրքերեն լինելով հանդերձ, պատկանում են հայ բանաստեղծության մի գյուղին, որ կոչվում է հայատար թուրքերեն գրականություն։ Ինչպես Թումանյանն է նշում, մի ամբողջ ժողովրդի պարծանք է Սայաթ Նովան, անմաշ ու անմահ, ով նրան մին լսեց, մյուս անգամ ավելի սիրով կլսի, ով նրան մին սիրեց, էլ չի դադարիլ սիրելուց։